Ձեզ այսօր կհաշվենք քառակուսու և ուղղանկյան մակերեսն ու պարագիծը։ Բոլորս գիտենք, որ քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Կհաշվենք քառակուսու մեկ կողմի երկարությունը։ Անում ենք սա։ Դրա համար մեզ անհրաժեշտ է քանան։ Մենք հաշվեցինք և տեսանք, որ 20 սանտիմետր է, ուրեմն բոլոր կողմերը 20 սանտիմետր են։ Քառակուսու պարագիծը հավասար է բոլոր կողմերի գումարին։ Քանի որ մեր չորս քառակուսուն մեկ մասը 20 սանտիմետր է, ուրեմն անում ենք 20 անգամ 4 հավասար է 80, ուրեմն պարագիծը հավասար է 80-ի։ Մակերեսը հավասար է երկու կողմերի արտադրյալին։ 20 անգամ 20 հավասար է 400։ Իսկ հիմա կհաշվենք ուղղանկյան մակերեսն ու պարագիծը։ Դրա համար կչափենք երկու կողմերի հավասար երկարությունը։ 21 է, իսկ լայնությունը 14։ Ուղղանկյան մակերեսը 21 անգամ 14 հավասար է 294։ Ուղղանկյան պարագիծը 21 գումարած 14 անգամ 2 հավասար է 70։